Հայաստանում վաղվանից յուրաքանչյուր օր կորոնավիրուսի բացահայտման 1000 տեստ կարվի։ Կառավարության նիստի 1-ի ողնարքին հայտարարել է Վարչապետ Փաշինյանը, բայց աչի նշանակում թե բոլոր ցանկացողները տեստավորվում են, դրա համար պարտադիր ծույցում պետք է լինի։ Առանց որևէ ճափանիշի հրավիրել եւ տեստավորել, դա ուղղակի կլինի ժամանակի եւ ռեսուրսի անիմաստ կորուստ թեստավորվում բոլոր բուժաշխատողները թոքաբորբով եւ վիրուսային հիվանդություններով քաղաքացիները հնարավոր բոլոր դեպքերը բացահայտելու եւ վիրուսի տարածումը կանխելու նպատակով։ Կորոնավիրուսի տնտեսական հետևանքների կանխման մասին ղործադիրն այսօր հաստատեց արդեն 10 հազաթագաժամային փաթեթը։ Պետությունը միանվագ աջակցություն կտրամադրի միկրոձեռնարկատերերին հունվարի 1-ից ապրիլի 1-ը ստացած հասույթի 10% չափով, բայց ոչ ավելի, քան նվազագույն աշխատավարձի կրկնապատիկը։ Պետական գամուտների կոմիտեի հաշվարկով փաթեթի շահառու կդառնա մոտ 6000 միկրոձեռնարկատեր, օժանդակությունից կօգտվի ձեռնարկատերերի 3 խումբ։ Առաջինը այն անձիք, ովքեր 2019 թվականին հանդիսացել են antanekan ձեռնարկատիրության սուբյեկտ, երկրորդ այն անձիք, ովքեր 2019 թվականին չեն հանդիսացել անած ձեռնարկատեր, այսինքն անած ձեռնարկատեր չհանդիսացող այն ֆիզիկական անձիք ովքեր ինքնազբաղված անձանց հարկային արտոնությունների մասին օրենքի տեսանկյունով ներկայացված են եղել արտոնագիր կամ ինչպես մենք ենք ասում հարկային օրենսդրության առումով հանդիսացել են ինքնազբաղված անձիկ եւ այն անձիկ, ովքեր չեն հանդիսանում ինքնազբաղված անձիկ, չեն հանդիսացել ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտ 2020 թվականի հունվարի 1-ից հետո ներկայացրել են միկրոձեռնարկատիրության սուբյեկտ հանդիսանալու վերաբերյալ հայտ՝ իրենք անատ ձեռնարկատեր չհանդիսացող ֆիզիկական անձ են եւ 19 թվականի ընթացքում որպես անատ ձեռնարկատեր չեն եղել հաշվառված։ Առաջին հերթին գխրախուսվում են միկրոձեռնարկատիրության այն ներկայացուցիչները, որոնք իրենց մատակարարած ապրանքները եւ մատուցած ծառայությունները պատշաճ փաստաթղթավորել են ասած պեկնախաղահ միաժամանակ շահառու կլինեն այն անձինք, որոնց համար HDMI-ի ktirarumը պարտադիր չէ կամ HDMI չեն ունեցել, որովհետեւ սարք կստանալու հայտ ներկայացրել էին, բայց դեռ չի բավարարվել։ Մեր որոշումների մեջ կա կարևոր առանձնահատկություն, շեշտեց Վարչապետը, առավելագույնս ཁրախուսելու ենք այն տնտեսվարողներին, որոնք նախաճ քնաժամային շրջանում աճել են իրենց օրինապահ գործելակերպով։ Այն միկրոբիզնեսի ներկայացուցիչները, ովքեր պարտաճանաչ արձանագրել են իրենց կատարած արևտուրը հսկիչ դրամագար կղային կտրոնների միջոցով, նրանք ավելի շատ կստանան աջակցություն, իսկ նրանք ովքեր ընդհանրապես թե դмма կտրոն չեն թողարկել այս ծրագրով որևէ աջակցություն չստանա Կառավարությունը հাকাճկնաժամային միջոցառումների շրջանակում արդեն 3 միլիարդ 670 միլիոն դրամ է བաշխել հայտարարած վարչապետը, բայց սա նախատեսված գումարի ընդամենը 10% է։ Միջոցառումները դեռ շարունակվում են։ Կարևոր փաստ է, որ բանկերն առանց կառավարության վարչական որևէ ներգործության հাকাճկնաժամային քայլերի են դիմել, ասաց Նիկոլ Փաշինյանը։ 290 000 քաղաքացու վարկային արծակուրտը տրվել մոտ 9.3 միլիարդ դրամի չափով։ Արծակուրտից կօգտվի նաև 5 3300 իրավաբանականաց։ Եվ այն որ բանկային համակարգը, իհարկե, մեր քաղաքական հորդորներին արձագանքել է, վկայությունն է այն բանի, որ ամենազգայուններից մեկը համարող այդ համակարգը վստահություն է տածում կառավարության կողմից իրականացվող հանրճգնաժամային քաղաքականության նկատմամբ եւ սրա մասին վկայում է նաեւ շուկայում տեղի ունեցող процеսները արտմի քանի օրվա որոշակի լարվածությունից հետո արտարժույթի շուկան եւ ընդհանրապես բանկային համակարգը գտնվում է շատ հանդարտ վիճակում Կառավարությունն արդեն հրապարակել է այն էլեկտրոնային patuhanը, որով քաղաքացին կարող է ստուգել թե արդյոք ինքը սոցիալական աջակցության որևէ ֆաթեթի շահառու է։ Տվյալները դերթարմացվում են, ովքեր իրենց անունները դեռ չեն գտել, կարող են parberabar ստուգել։ Վարչապետը խոստացավ, հաջորդ շաբաթվա սկզբին ցանկն ամբողջական կլինի ֆաթեթները հասանելի բոլոր շահառուներին։ Ռուսաննա Վարտերեսյան, լուրեր